մեր հավաքական գումարտակը մեկնում է մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու, մեր սուրբ պատերազմին մասնակցելու եւ ամեն մի փրկարար մարդկային արժեքների, մարդկանց փրկության հարցով է զբաղվում։ Իր մասնագիտական խնդիրը դա է, բնակության պաշտպանության, մարդկանց պաշտպանության խնդիրը, հիմա կրկին ու կրկին զենք վեստելով զբաղվում է հենց այդ հարցով, որ ինքը մյուսների կողքին կանգնած իր եղբայրների, քույրերի բանակետ միասին ուսուսի տված պայքարում ու մարտնչում է ու կմարտնչենք մենք մեր հայրենիքի ազատության, անկախության ու երջանիկ ապագայի համար, ու մենք ունենալու ենք լուրջ հաղթանակներ, ու դա լինելու է։ Հրշեջ փրկարար եմ, բազմաթիվ տարիներ մահու կռիվ ենք տվել կրակների դեմ, տարբեր մարդկանց կյանքեր փրկել, փրկարական գործողություններ կատարել։ Հիմա եկել է օրհասական պահ, երբ մենք գնում ենք հայ ժողովրդի հետ միասնական թշնամուն ջախջախելու, և հիմա ես շատ հպարտորեն պատրաստ եմ այդ ամեն ինչի տեսնելու։ Մի ձեռքում աստվածաշունչ, մյուս ձեռքում պատմության գիրք, ես հիմա գնալու եմ մարտի։ Բոլորը պատրաստ են, բոլորը և հոգեպես և ֆիզիկապես տրամադրված են։ Մարդկանց կյանքեր ենք փրկելու, մեր խաղաղ բնակչությանն ենք պաշտպանելու, մեր հայ ժողովրդին ենք պաշտպանելու։ Ու միանշանակ բոլորս հաղթանակած առանց կորուստների հետ են գալու։ Մեր ազգը ոչ թե այսօր, այլ միշտ ունեցել է խնդիրներ, և հենց հայրն են փրկել հայ ազգին։ Այն ինչը, որ հիմա մեր ստորաբաժանում անում է և ձևավորվել է գումարտակ, էլի մարդկանց փրկությանն է։ Ես կոչում եմ, որ խաղաղություն լինի, բայց խաղաղություն լինում է միայն հաղթանակով, մեր ազգին հաղթանակ։ Մեր հայ ազգը լինելով թե զինվորական, թե փրկարար, թե ոստիկան, տարբերություն չկա մասնագիտությունը, մեր հայ ազգի մեջ կա յուրահատուկ այդ խղճի զգացողությունը, որ ցանկացած մարդ էակին միշտ էլ փորձվելա փրկել, օգնել, ինչը որ մենք տեսնում ենք առօրյայում, ինչպես են մեր հակառակորդը վերաբերվում ռազմագերիներին ու ինչպես մենք ենք վերաբերվում ռազմագերիներին։ Տարբերությունը ակնհայտ է ամբողջ աշխարհի համար։ Փրկարարը դա մարդասիրական գործողություն է։ Եթե այսօր փրկարարը զենք է վերցնում, ուրեմն արդեն հայ ազգը պետք է հասկանա, որ ինքը լրի պաշտպանված է։ Եվ մենք է, որ պետք է պաշտպանենք մեր երկիրը, ուրիշ մարդ չի պաշտպանել մեր երկիրը, դա իմացավ։ Եվ դուք այսօր ձեր պատրաստակամությունն եք հայտնել, կամավոր ձեր ցանկությամբ ուզում եք գնալ և կատարել ձեր պարտականություն հայրենիքի հանդեպ։ Ես ուզում եմ ամենայն սրտի խորքից հաջողություն ցանկանալ, ցանկանալ անփորձանքություն, այս կազմով նորից հանդիպենք այստեղ։ Եվ ուրախությամբ նշենք մեր հաղթանակը։ Իմացեք, հաղթելու ենք հաստատ, մենք չենք պարտվում։ Դրա համար դուք կանեք այդ գործի այն մասը, որ ձեզ է վստահված ներ։ Ձեզ հաջողություն եմ ցանկանում, տեսեք։ Ինչ ենք անելու։ Հաղթանալու ենք։